من الوف طاسة وكوف من شفرش ديسك دوري هامر اسخاغة باقاني كورش دانس نو هيبنا دانس نو هيبنا دانس نو هيبنا دانس دانس نو هيبنا دانس نو هيبنا دانس نو هيبنا دانس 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 نو هيبنا دانس دانس نو هيبنا دانس دانس نو هيبنا دانس Այո, այդ հանդիպումներից Լորին կարելի ասել ձախողեց միայն Ալաշկերտի այդ հանդիպումը, որում պարտվեց 0-2 հաշվով, ուբիտ կամպանյաներ գլխավոր մարզիչը, ճիշտ է, գործողությունները տեխնիկական գոտուց ղեկավարում էր նրա օգնական Ֆրանցիսկո Կոմպանը, կարելի ասել այն ֆուտբոլիստն է, որից շատ բան է կախված Լորիում, որի շուրջը նաև կառուցվում խաղը, այս գանանային հատրշում գործադրել Նոան մրցակցությամբ, սակայն շատ լավ է խաղում Գոչուկուին ու նաև նկատեց Արչից գիրոյին միացած Ջանի Ռոդրիգես, Իվու, Սերմել է Լորին, Ասպուկանային հրապարակը, ինչպես նշեցի մի այդ կիսի ժամանակ հատված եղավ, սակայն դրանից հետո հերթական հեռավ ուխանցում չի հետևում Ալեքսիս Ջիմի Բենդը լավ խաղաց այս դրվագում, երազանց շանսում էր Շիրակը իվերջո Լորին հանդեսը գալիս մենը նույն կազմով ինչ նախորդ տուրի խաղում, վտանգավոր է հարված գոլ, բացված է հանդիպման հաշիվը 1-0 4-րդ րոպեի շատ վտանգավոր գոլ է եւ պետք է բացել հաշիվը գոլ Լորի վերջապես առաջ